ընտանիքի անապահովության գնահատման համակարգում հաշվարվելիս նպաստառու ընտանիքներն արդեն 1 ամիս է ինչ սոցիալական ծառայությունների տարածքային բաժիններ են ներկայացնում տեղեկանք ստացված ագրավարկային բյուրոյից, որով տվյալներ են հաղորդվում ընտանիքի վարկային պատմության և բանկային ավանդների վերաբերյալ։ Պատասխանատուները վստահեցնում են, որ ձեռքբերված տվյալները դեռևս որևէ կերպ չեն կարող ազդել նպաստ համակարգի միավորների վրա։ Կառավարության որոշումն ուժի մեջ մտնելու պահից նպաստառու ընտանիքների շրջանում առաջ եկավ խուճապ, պայմանավորված համակարգից դուրս մնալու հավանականության և ընտանիքին ամսական տրամադրվող դրամական աջակցությունից զրկվելու հեռանկարով։ Գործընթացը սկսվելուց 1 ամիս անց, սակայն անհանգստությունն անցավ։ Առայժմ ոչինչ չի կիրառվում, առայժմ միայն պահանջում ենք փաստաթղթերը մենք ցանկացած բանկից անվճար դրամադրվում է քաղաքացուն։ Սկզբից խնդիր էր, քանի որ բոլորը համարյա վարկեր ունեն, խուճապ սկսվեց, որ կարող է նպաստից զրկվեն, բայց սոցապնախարարությունից Տիկին Թանդելյանը ասեց, որ ոչ մի խնդիր չկա, սա առայժմ ուսումնասիրության փուլում է։ Սոցիալական ծառայությունների տարածքային բաժիններում համոզվել են, որ այսօր գրեթե չկան ընտանիքներ, որտեղ չունենան բարկային պատմություն, բայց սա դեռ չի նշանակում, որ տվյալ ընտանիքը սոցիալապես ապահովված է։ Վերցված վարկերի մեծ մասը ամենատարբեր սոցիալական խնդիրներ լուծելու նպատակ են ունեցել։ Եվ բժշկական սպասարկման տեսակետից, և ընտանիքում խոչընդոտներ առաջանալու, բայց ունենք նաև լուրջ թվեր, միլիոն և ավել հասնող գումարներ, այցելել եմ ընտանիք, տեսել եմ ընտանիքը, խիստ կարիկավոր է, ունեն հաշմանդամ, վերջին ժամանակներում տղային կատարել են ստենդավորում, էլի լուրջ խնդիրներ ունի, ունեն 3 անչափահաս երեխաներ, բայց փաստը մնում է փաստ, որ իրեն անունով ունի միլիոնից ավել վարկ։ Անապահովության գնահատման համակարգում փաստագրվելիս ընտանիքի վարկային պատմության մասին ագրավարկային բյուրոյի կողմից տրամադրած տեղեկանքը ցանկացած առևտրային բանկից պարտավոր է վերցնել համակարգում հաշվառված ընտանիքի չափահաս անդամներից յուրաքանչյուրը։ Բանկ ներկայանում են բոլոր չափահաս անդամները անձամբ, որովհետև բանկը իրավունք չունի, ասենք, ամուսնու տեղեկանքը տալ կնոջը կամ ասենք չափահաս երեխաներին, ծնողներին, ամեն մարդ ինքը ներկայանում է իր անձնագրով և իր սոցիալական քարտով։ Այս առումով սկզբնական շրջանում խնդիրները առաջացան անկողնային հիվանդ կամ ծեր նպաստառուներին տեղեկանք տրամադրելու գործընթացում, սակայն կարճ ժամանակից բանկային համակարգում խնդիրը կարգավորվել է։ Բանկերը ներկայացուցիչ են ուղարկում տուն, քանի որ բանկային գործարքը գաղտնի է, իրավունք չունեն մեկը մյուսին վերցնելու, դրա համար գնում են, օգնում են ու հիմա քաղաքացիները բերում են իրենց տեղեկանքները։ Բացի վարկային պատմություն ներկայացնելուց, նպաստառուները բանկային ավանդ ունենալու կամ չունենալու դեպքում սոցիալական ծառայության տարածքային բաժնում պարտադիր դրացնում են հայտարարություն ներդրած ավանդի չափի կամ եկամուտների մասին։ Ովքեր չունեն, գրում են հայտարարություն, որ հայտարարում ենք, որ չունենք ավանդ և դրանից ստացված եկամուտներ։ Վարկային պատմությունների կամ ներդրած ավանդների մասին տեղեկությունները հավաքելուց հետո դրանք համակարգում որպես բնութագրիչ կիրառելու մասին որոշումը հայտնի կդառնա 2019 թվականի հունվարից։ Մինչ այդ ձեռքբերված տվյալները կմշակվեն ու առաջարկները կներկայացվեն կառավարություն։ Մարին Եդերբինյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։